խաղի գնահատականը ասեմ, որ մենք թիմին ես երկու օր մարսում եմ, երկու օրվա մեջ ասենք ինձ ամենակարևոր հոգեբանականն էր անց այդ աշխատել ու բարկացու հոգեբանական վիճակը կարողացանք լավ մոտիվացիա տալ տղաներին, որ կարողանան պատրաստ կազմել ընդ այդ ու բարկացու, որ տղաներին ուզում շնորհակալություն հայտնեմ հաղթանակի համար, մենք ձերով պարտվելուց հետո կարողացան իրանց մեջ ուժ գտնել ու հասնել հաջողության. Դա ինձ համար շատ մեծ բան էր, որ կարողացավ թիմը իր մեջ ուժ գտնել. Իսկ խաղի հետ կապված շատ կազմակերպված ֆուտբոլ խաղացին, առավելություն ունեինք և գնդակն էինք վերահսկում ավելի շատ, թիմի ու կարողացանք հենց այդ վերահսկման շրջանակում էլ խփել երկու գոլ. Եթե հարցեր կան։ Արթուր և Վիգարյանն ու Գագիկ Դավաշյանը չկային հայտարարությունում, միշտ էլ պատճառ։ Գագիկ Դավաշյանը վնասվածքն էր, Արթուր և Վիգարյանն հանգստ հնարավորություն էին տվել։ Թե նախորդ խաղում սխալը ընդունել դուրը։ Չէ, նախորդ խաղի սխալը կապ չուներ, ուղղակի որ 90 րոպե է, որ մենք խաղի խաղացել, դրա համար որոշեցին որ հանգիստ տալ ու պատրաստվի հաղորդի խաղը։ Մենք էլ գիտեմ բոլորս սպասում ենք հայտարարությանը, նշենք պաշտոնական հայտարարություն կլինի կոնկրետ այս երկու երեք օրվա ընթացքում ամբեմն կլինի հայտարարությունը, արդեն հիմա որոշման մեջ են։ Հնարավոր է այս խաղից հետո, այս հաղթանակից հետո դուք մնաք թիմի գլխավոր մարզիչը։ Ոչ մի բան չեմ կարող ասել, քանի որ ոչ մի բան որոշված չէ, երկու-երեք օրվա մեջ պարզ կլինի, ով կլինի գլխավոր մարզիչը։ Շնորհակալություն։